Մարտունու շրջվարչակազմի ղեկավարի պաշտոնից Մհեր Օհանյանն ազատվել է սեփական դիմումի համաձայն։ Նախագահ Բակո Սահակյանի գնահատմամբ Օհանյանն իր պարտականությունները կատարել է բարեխղճորեն և շարունակելու է ծառայել պետական կառավարման համակարգում։ Շատ ուրախ եմ, որ մեր շարքը համալրված է այսպիսի երիտասարդ, միևնույն ժամանակ բանիմաց, գիտակցված ծառայողական պարտականություններ իրականացնող գործընկերով։ Ամեն կերպ իր գործունեությամբ և իր քաղաքացիական կեցվածքով առանց չափազանցության հպարտություն է հաղորդել և շարունակում է հաղորդել մեզ բոլորից։ Կառավարության որոշման համաձայն Մարտունու շրջանը կղեկավարի Արարատ Մելքումյանը։ Նախագահ Սահակյանի խոսքով, երկար տարիներ պատասխանատու պաշտոններ զբաղեցնելով զինված ուժերում, Մելքումյանը մեծ փորձ ու գիտելիքներ է կուտակել, որոնք օգտագործի հարազատ շրջանի զարգացման գործում։ Ներկայացնում եմ ձեզ մի հայրենակցի, ով ամբողջ իր կյանքով, ամբողջ իր ծառայությամբ ամենայն պատասխանատվությամբ է իրականացրել այն առաջադրանքները, որոնք դրվում էին իր առջև։ Մարտունու շրջանի պատասխանատուների հետ հանդիպմանը երկրի ղեկավարը հայտարարել է, որ արձանագրված հաջողություններն ամբողջ թիմի աշխատանքի արդյունքն են։ Ներուժն առկա է և պետք է շարունակել նույն տեմպով։ Նարեկ Սահակյան, Մհեր Մկրտչյան, օր 8։